Ըստ խնդրի Մարսի վրա օրերը բաժանվում են մեկից ավելի ժամերի, ժամերը մեկից ավելի րոպեների և րոպեները մեկից ավելի վայրկյանների։ Ունենք, որ մեկ օրը տևում է 77 րոպե, իսկ մեկ ժամը 91 վայրկյան։ Պետք է գտնենք, քանի վայրկյան է տևում Մարսի մեկ օրը։ Կատարենք նշանակումներ։ Ենթադրենք մեկ օրը տևում է x ժամ, մեկ ժամը տևում է y րոպե, իսկ մեկ րոպեն տևում է z վայրկյան։ Արտահայտենք մեր ունեցած տվյալները նախ 77 րոպեն x, y, z-ով։ Մեկ օրն ունի x ժամ, իսկ յուրաքանչյուր ժամ ունի y րոպե, հետևաբար մեկ օրն ունի x անգամ y րոպե, որը ըստ պայմանի 77 է։ Այստեղ նկատենք, որ քանի որ y-ը մեծ է մեկից, միակ տարբերակը 77-ը երկու արտադրիչի արտադրյալով ներկայացնելու դա 7 անգամ 11-ն է։ Ընդ որում դեռևս չգիտենք այս արտադրիչներից որ մեկն է x-ը և որ մեկն է y-ը։ Արտահայտենք նաև 91 վայրկյանը x, y, z-ով։ Մեկ ժամը ունի y րոպե, իսկ յուրաքանչյուր րոպե z վայրկյան, հետևաբար մեկ ժամը ունի y անգամ z 91 վայրկյան։ Նույն կերպ, քանի որ և y-ը և z-ը մեծ են մեկից, 91-ը կարող ենք ներկայացնել միայն 7-ի և 13-ի արտադրյալի տեսքով։ Քանի որ երկու տողերում կրկնվում է միայն y-ը, հետևաբար y-ը հավասար է 7-ի, և ուրեմն x-ը հավասար է 11-ի և z-ը հավասար է 13-ի։ Մնում է միայն մեկ օրն արտահայտենք վայրկյաններով։ Մեկ օրը ունի x ժամ, որն ունի y րոպե, որն էլ ունի z վայրկյան, այսինքն x անգամ y անգամ z, 11 անգամ 7 անգամ 13, 1001։